իրավական շփատ։ Նոր ենթաօրենսդրական ակտ, որն ավելի դյուրին կդարձնի տեղեկատվություն ստանալու գործընթացը խնդիրների ու լուծումների մասին։ 1 միլիոն դրամ սահմանվում է կյանքի իրավունքը խախտելու համար եւ նույնքան վիրավորելու համար, ինչ բաստողումներ կամ բարոյական վնասի հատուցման ինստիտուտի հետ կապված։ Տեղեկատվության ազատության մասին օրենքում առկա են բացեր, որոնք լուծման կարիք ունեն։ Քաղաքացիներն ու լրագրողներն իրենց սահմանադրական իրավունքի իրացման ժամանակ բախվում են խնդիրների, ինչն էլ բարձրացնում է տեղեկատվություն ստանալու գործընթացը։ Մասնակիցները առաջարկում են նոր լուծումներ։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Ժամանակն է, որ պետական մարմինները քաղաքացիներին տեղեկատվություն տրամադրեն էլեկտրոնային ձևաչափով։ Լրագրողներ հանուն ապագայի հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Դեհերյանը գտնում է, որ այս մեխանիզմը պետք է սկսի լիարժեք գործել։ Մեխանիզմները, որոնք որ կիրառվելու են հանրության տեղեկություն մատուցելու առումով, երկու ձևով լինի, այսինքն այն ինչը որ հնարավոր է մատչելի ձևով կայքերում տեղադրված լինի եւ մարդիկ առանց հավելյալ ուրեմն հարց առաջանալու, որ միգուցե դիմենք այս ինչ հարցով, գտնեն դրանք համապատասխան էջերում, կայքերում, կայքերի էջերում, իսկ եթե չգտնեն կամ չլինի նմանատիպ բանջ կայքում բաց ձևով տեղադրելու, ապա շատ ավելի մասնավոր հարցերով քաղաքացին այդ մի պատուհան սկզբունքով շատ պարզ ձևով կարողանա իր դիմումը ներկայացնել։ Էլեկտրոնային ճանապարհով տեղեկատվություն ստանալու խնդիրը ամբողջությամբ բաց է օրենքով, փոխանցեց ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոյդոյանը։ Նրա խոսքերով արտադրության նախարարության հետ մշակվել է նոր ենթաօրենսդրական ակտ, որն էլ մեկընդմիշտ կկարգավորի դաշտը։ Թե արդյոք լրագրողները քաղաքացիներ կարող են email-ով դիմել եւ ակնկալել, որ էլեկտրոնային ճանապարհով կստանան պատասխան, որը շատ է էականորեն կկրճատի օրենքով սահմանված ժամկետներով պատասխան ստանալու հնարավորությունը։ Չէ՞ որ միայն փոստային ծառայությունը ուղարկելը եւ ստանալը առնվազն 4 օր խլում է, մինչեւ պատասխան կստանաս։ Այս ժամկետները էականորեն կկրճատվեն։ Ինչ անել, երբ պատկան մարմինը օրենքի շրջանակներին պատասխանում է քաղաքացիներին, սակայն հարցերը ոչ լիարժեք են։ Պատասխան, որպեսզի պատասխան լինի, այսինքն քաղաքացին ստիպված է լինում կրկնակի հարցերով նորից դիմել նույն գերատեսչությանը պարզաբանում ստանալու համար։ Այս խնդրին նույնպես լուծում է տրվում առաջարկվող նախագծով։ Պատկան մարմինները օրենքով պարտավոր կլինեն լիարժեք պատասխանել բոլոր հարցերին։ Շուշան Դոյդոյանը անդրադառնում է նաև վճարման կարգին։ Օրենքը հստակ սահմանում է, որ թղթային տարբերակով մինչև 10 էջ տեղեկատվության տրամադրումը անվճար է, իսկ դրանից հետո կարող է գանձվել գումար, սակայն չկա հստակ գին։ Շուշան Դոյդոյանի խոսքերով եղել են դեպքեր, երբ 1 էջ տեղեկատվության համար սահմանվել են ոչ խելամիտ գումարներ։ Օրինակ մի քաղաքապետ սահմանել էր 500 դրամի չափ, որը շուկայական գնից մի քանի անգամ բարձր։ Այսինքն այս հարցն էլ է լուծվում այս կարգով, հստակ սահմանվում է, որ 11-րդ էջից սկսած կարող է գանձվել գումար, բայց ոչ ավել, քան 10 դրամը։ Այնպես որ նոր ենթաօրենսդրական ակտը պետք է բացառի ոլորտում առկա մի շարք խնդիրներ, որոնք էլ դյուրին կդարձնեն տեղեկատվություն ստանալու գործընթացը։ Նախորդ տարվա նոյեմբերի 1-ից ներդրվել է ոչ նյութական վնասի փոխհատուցման ինստիտուտը, որը սակայն բավականին սեղմ իրավունքների է վերաբերվում։ Բարոյական վնասի հատուցում կարելի է ստանալ միայն 4 իրավունքների խախտումների դեպքում, ցածր են նաև փոխհատուցման չափերը։ Աստղիկ Կարապետյանի հետ զրույցում, սակայն արտադատության փոխնախարարը նշել է, որ նախատեսվում են փոփոխություններ։ Մանրամասները ռեպորտաժում։ Իրավունքների սեղմ շրջանակ եւ փոխհատուցման ցածր չափեր։ Թեև նախորդ տարվա նոյեմբերի 1-ին ներդրվել է բարոյական վնասի հատուցման ինստիտուտը, սակայն այն գոհացնող չի համարվում։ Ինստիտուտը վերաբերում է միայն 4 տեսակ իրավահարաբերություններին՝ կյանքի իրավունք, խոշտանգումների արգելում, ազատության եւ անձնական կյանքի անձեռնմխելիություն եւ անարդարացի դատապարտում։ Հիշալ 4 իրավահարաբերությունների դեպքում էլ ոչ նյութական վնասի դիմաց փոխհատուցման առավելագույն չափը սահմանվում է 1 միլիոն դրամը։ Վիրավորանքի եւ զրպարտության համար ոչ նյութական վնասի չափը 1 միլիոնը եւ 2 միլիոն։ Վիրավորանքի համար 1 միլիոն, զրպարտության համար 2 միլիոն դրամ։ Իսկ պատկերացրեք, կյանքի իրավունքը խախտելու համար, անձնական ազատության և անձնական մխալության իրավունքը խախտելու համար,
անմարդկային վերաբերմունքից խոշտանգումները ձեռք բերելու իրավունք խախտելու համար եւս 1 միլիոն դրամ։ Իրավապաշտպանն այն համոզմունքն ունի, որ վիրավորանքի եւ զրպարտության չափը սահմանելիս պաշտոնյաները իրենց են զոհ տեսել եւ որպեսզի կարողանան պաշտպանել իրենց իրավունքները, փոխհատուցման բավարար չափեր են սահմանել։ Իսկ վերահիշել 4 իրավահարաբերությունների դեպքում իրավունքի խախտողն իրենք են։ Արդարադատության փոխնախարար Արման Թաթոյանը, սակայն, համամիտ չէ, թե հատուցման ցածր չափերը միտումնավոր են սահմանված։ Ես ինքս համարում եմ, որ չափերը լրացնելու անհրաժեշտություն կա, եւ հիմա նախագիծ է մշակվում արդարադատության նախարարությունում, նու գրեթե մոտենում են աշխատանքները ավարտին, որտեղ չափերը արդեն այլ են, բնականաբար փոխված են, եւ առնվազն միամտություն կլինի, գիտեք, մի կողմից ես հիմա կանգնեմ ասեմ, այդ փոքր չափերը բավարար են, քանի որ շատ հնարավոր է եվրոպական դատանը հենց խախտում ճանաչի այն, որ մենք ոչ արդյունավետ չափեր ենք նախատեսել հատուցման։ Բայց այստեղ մի կարևոր, գիտեք, նրբություն էլ կա։ Քաղաքացիական օրենսգրքում կատարված փոփոխությունները հստակ նախատեսել են, որ դատարանը, եթե կարկա են օրենքով նախատեսված հանգամանքները, ասենք օրինակ ծանր հետևանքներին առաջակել եւ այլն, կարող է այդ չափերից դուրս գալ եւ այլևս սահմանափակում չկա։ Արտակ Զեյնալյանը գործող ինստիտուտի մյուս կարևորագույն խնդիրը համարում է ընտրված իրավունքների սեղմ շրջանակը։ Այս հարցում նույնպես ժլատ մոտեցում է ցուցաբերվել։ Ինչու են ընտրվել միայն հիշյալ 4 իրավունքները, եթե սահմանադրությունն ավելի լայն իրավունքների շրջանակ է սահմանում։ Համաձայն չեմ այն դիտարկմանը, թե հատուկ այդպիսի մոտեցում եղավ, ժլատ մոտեցում եւ ինչ որ միտում այդտեղ չկա։ Պարզապես ինչն էր պատճառը, որ հենց իրավունքների այդ ծավալը ներդրվեց։ Եվրոպական դատարանը Հայաստանի Հանրապետության վերաբերյալ կայացրել է որոշակի վճիռներ։ Եվ այդ վճիռների կատարողական վարույթների շրջանակներում մենք նաեւ քայլեր ձեռնարկելու խնդիր ունեինք, այսպես ասեմ։ Եվ ի սկզբանե, քանի որ այս ինստիտուտը չէր եղել, որոշակի ապրոբացիոն փուլ էր պետք։ Նշենք նաև, որ թեև Եվրադատարանն ընդունել էր վճիռներ այս ինստիտուտի բացակայության վերաբերյալ, սակայն դրա ներդրման համար կարևոր դեր ունեցավ Սահմանադրական դատարանի 2013 թվականի նոյեմբերի 5-ի որոշումը, որն ընդունվել էր քաղաքացի Արտուր Խաչատրյանի դիմումի հիման վրա։ Նրա ներկայացուցիչներից մեկը Արտակ Զեյնալյանն էր։ Դա այն հիմնական խթանն էր, որ տեղի ունեցավ, որ ազգային ժողովը ընդունեց այդ օրենքը։ Եթե համաձայն մեջ դնենք, ապա խոշտանգումը որպես քրեորեն հետապնդվող արարք, պաշտոնատար անձանց կողմից իրականացվող խոշտանգումը շատ վաղուց է եվրոպական դատարանի կողմից որպես դրա բացակայությունը, որպես խախտում գնահատել, շատ վաղուց։ Բայց իշխանությունները դա չեն անում։ Դեռ մինչև հիմա դա արված չի, քրեականացված չի։ Մենք ունենք ՄԱԿ-ի կոնվենցիա, ունենք Եվրոպական կոնվենցիայի համատեքստում բազմաթիվ զեկույցներ, հանձնարարականներ Հայաստանի Հանրապետությանը, բայց դա չի արվում։ Նույնը վերաբերում է ՎԵՍ-ին, Բարոյական Վնասի Ինստիտուտին։ Մինչև Սահմանադրական դատան այդ որոշումը չկայացրեց, իշխանությունները չներդրեցին։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։